слушки нет значит можно начинать Роберт Ստորագվել է Հայաստանում եվրամիջյան առաքելության քարքավիչակի վերաբերյալ համազայնագիրը այսօր Ինչ է փոխում այդ համազայնագիրը դիտորտական աշխատանքում Անթաուն արմապ կարելի ասել ոչ մի նահանջ կամ հետքալ չկա հանկարկա զարգացում կա Իŷ: փոխում է մի կարևոր բան, որ Կանադայի դեպքում, երբ ոչ եվրամիության անդամ երկիր ցանկացավ <ein> մասնակցել եւ մասնակցություն ունեցավ, ավելի կարոնակ կահորակարքակ, արքանի է, կարոնակ արքային է դառնում, հետագայում հնարավոր է նաեւ այլ մասնակիցներ, այլ պետություններից, որոնք եվրամիության անդամ չեն լինի, եւ բացի այդ, զարգանում է նաեւ արմամբ եվրամիության դիտորդական առաքելությունը, եւ կարելի է ասել արդեն հիմա նշել, որ երբ 2 տարին ավարտվի, մեծ հավանականությամբ նրանք որովեթե չեն գնա եւ կշարունակվի այդ առաքինosomal աշխատանքը։ Դե՛ս եւ միաժամանակ Հայաստանը հապկին քընտրել օրակարգի ցանել երկրային օկնության մասին փաստաթուղթը։ Սրանք կարծում եմ պատական զուգադիպություններ չեն այո իհարկե հաշվի առնելով որ եվրոամեացյան դիտոտական առաքելությունը ፓստորեն ձերքեբերու շառունակական բնույթ հապկի կողմից այնինչ մենք առաջարկում էր եւ երկար ժամանակ հայաստանը սպասմել այլ առաջարկների չէ ղավ այնինչ մենք առաջարկվում էր որովեկեպ համադրել եվրոամեացյան դիտոտական առաքելության հետ չէ կարելի առաջին հերթին քաղաքական պայճառներով չէ կարելի եւ կարծում եմ հայաստանը մի փոքր ուշացրել է այդ օկնության փաթեթը հանելու խնդրանքը որովհետեւ տեսեք դիտորդական առաքելություն ստանալ հապկից այն դեպքում երբ առաջին հապկը չի կատարել նկառավարական քաղաքականությունները երկրորդ հայաստանը հապկի ոչ մի մեծ արման չի մասնակցում, հաստատի սառեցված է հայստանի մասնակցությունը, եւ երրորդ հայաստանը սպասում է մեկ այլ առաջարկ, այլ հայտարարություն, որը նույնպես ապլի կողմից մենք չենք ստանում։ Ա, Այս պայմաններում դիտորդական առաքելություն հայաստանը չէլ ընդունի ցանկացած դեպքում։ Իսկ մնալ այդ, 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 այդ օգտության առաջարկի դրամաբանության մեջ ես կարծում եմ խանգարում էր մյուս կողմի հետ հարաբերությունները զարգացնելու։ Եվ հուսանք, որ սա իր հետ ու չէ նաեւ օրը երբ կհայտարարվի ընդհանրապես հապ կնքելու մաս։ Եվրամիության հատուկ ներկայացուciչը Toyo Klaar ایسոշ Բրյուսելան հանդիպան հավանականության մասին է խոսել։ Ինչու է Toyevoklarը ասում մի բան, որը այս պայքիի ճավանական է, Ռոբերտ, ինչ ես կարծում։ Toyevoklarը ասում է, այն ինչ իրենց ձեռնտու է, դա քաղաքգիտական լեզում անվանում են ապագայի կառավարում։ Ուհ։ Եվ և, փորձում է այս պիսով որոշակի նախադրյալներ ստեղծել հետագայում, եթե հնարավոր լինի Ա, Ալիևին ժոսել տանելու կամ ընդհանապես արևմտյան որովե հարթակ տանելու համար բնական է որ Ադրբեջան շարունակելու է իր գիծը եւ դուք իրավացի եք եթե նշում եք դա քիչ հավանական է, է այսօր բայց դուք իրավացեք մի շատ կարեւոր հարցum եւս եթե շեշտում եք այսօր բառը աչքար այնքան արագ է փոխվում որ ցանկացած բախի կարող է ամեն ինչ փոխվել կարող է ընդամենը մեկ ամիս հետո Ադրբեջանը ինքը ցանկանա գնալ արևմուտք եւ մասնակցել բանակցություններին առավել եւս որ այդ արևմուտքից Ադրբեջանի նկատմամբ Արդեն սկսում ենք կործթ հայտարություններ եւ նաեւ գործողություններ տեսնում։ Բայց թե պետք է խոստովանել Ալիևը ծածել է քաղաքարտը արդեն։ Ինքը հրաժարվեց գրանադայից, Բրյուսելից, հիմա խոսում են Բրյուսելի հավանականության մասին, որը քիչ է հավանական եւ Ալիևը չի էլ թակցնում, թե որ հարտակն է նրան ավելի սրտամբ այո եւ համիությունը ըստ առևտուքի աշխատանքի տրամաբանությամբ մի փոքր ուրիշ է նրանք ցույց են տալիս ալիևին որ դուրը դեռ բաց է դեռ կարող ես ժամանակում ես կարող ես գալ այս կողմ բավական երկար է բայց ալիևը իջի թակարակ փորձում է այդ ազդեցությունից դուրս գալ հիմա Այո, ով է լավ փորձում է դա անել, բայց մենք խոսում ենք ոչ թե Ադրբեջանի քաղաքական կազմակերպության տրամաբանության մասին, այլ Արեմուտքի։ Իսկ Արեմուտքը այսպես է աշխատում. նա քայլ առ քայլ սա տասնում է, սпасում է արձագանք, խստացնում է, սпасում է արձագանք։ Հիմա արդեն առաջին խստացումները բավական է էտպես նյութական են։ Մենք տեսանք ազատության աճակցման ակտը 97-րդը, ուղման վերակենտանացում ը՝ Միացյալ Նահանգները եւ Ադրբեջանի միջեւ որոշ համաձայնությունները, Եվրամիության եւ եվ Ադրբեջանի միջեւ որոշ համաձայնությունների չեղարկում։ Սրանք այն առաջին քայլերն են, որոնք որոշակի առումով պետք է հստարեցմուտքի դրամաբանության Ալիևի միտքը փոխեմ։ Իսկ եթե չեմ փոխի, ես կարծում եմ քայլերը կշառոնակվեն եւ ավելի կկոշտանան։ Հա, բայց հենց այսօր։ Բայց բայց ներողություն, բայց դուրը բաց է մնում, գլարի հայտարությունը դա է։ ըհ բայց կարծեմ հենց այսօր Ալիևը ասել է, որ ոչ մի արտաքին ճնշում Ադրբեջանի վրա չի ազդի։ Դա հատուկ տեղ է ասել ինքը, գիտես, ինչի մասին է խոսքը։ Ալիևը շատ բան կարող է ասել, եկեք չմoronակ ինչ էր ասում ժամանակին Սադամ Հուսեյնը ու եւ ինչպես վերջացեց։ Աշխարը այս բahin անհավասարակշռ է, աշխարը այս բahin չունի կ արկհավորված արկհարումներ է, ասես, կամ գերված կարգառումներ, կամ պայմանավորվածություններ, եւ աշխարում այս պահին անորոշությունները շատ ավելի շատ են, քան որոշակի հստակ ձեւավորված գործընթացները, եւ Ալիեվը օգտվում է դրանից, բայց նորից մենք խոսում ենք այս պահին, այսօրվա մասին, ամեն ինչ կարող է փոխվել շատ արագ, հաշվի առնելով, որ մյուս տարի ընթրական տարի է, աշխարի շատ քենտրոններում, Եվրոպայում, Միացյալ Նահանգներում, Ռուսաստանում, Ուկրաինայում եւ դա մի փոքր օգնում է Ալիևին այդ ցայտոտային վիճակը օգտագործել։ Բայց դա կանցնի հaverjentrakan տարի չի լինելու եւ անհասկալի է թե ինչ է անել դրանիցդ Ալիևը։ Ես կարծում եմ նրանց հաշվարկն այն է, որ այնուամենայնիվ արդյունքով որոշակի իրենց համար ավելի հարմարավետ եը ռեժիմեր կան իշխանության։ Ինչպես օրինակ Ռուսաստանի հաշվար, նույն հաշվար կունի նաև Ռուսաստանը, Ռուսաստանը եւս ցգձգվում է Ուկրաինայի հետ պատերազմը սարեցրել է եւ սпасում է մեզ տարվա անդրություններին, բայց նա պետք միացնա արդեն, արդեն միացնա արդեն մտրություններին։ Եվ այս ամենը օկնում է նման նման լիդերներին նման պետություններին օգնում է ալոշցությունների մեջ փորձել ժամանակ ձգել եւ ժամանակի ընթացքում ավելի ստանալու հնարավորություններ ստեղծել։ Տեսնեք թե ինչպես կլինեն զարգացան։